Արցախ, ողջույն իմ հայ ժողովուրդ, ողջույն Սփյուռք, 31 տարի առաջ, այսօրվանից 2 օր առաջ մայիսի 18-ին, Արցախյան զորակների հետ միասին, մենք ստեղծել ենք կյանքի ճանապարհը, որը դարձել է միասնության ճանապարհ. Սակայն ցավոք սրտի սրանից 5 տարի առաջ եկան իշխանության ոմանք, ովքեր ստիպեցին մեզ ազնատուն լինել. Եկան մարդիկ, ովքեր մեր արժանապատվությունը փորձեցին նսեմացնել, փորձեցին ստորացնել մեզ, դարձնել մի ազգ, որի պիտակը կոչվում է վախկոտ. Սակայն մեր ազգը դա չէ. 26 տարի շարունակ է Արցախը մտել հպարտորեն, արժանապատվորեն, որպես հաղթանակած հրամանատար. Սակայն պարտություն եմ կրել վերջի 5 տարում 5 անգամ եւ ավելի. Առաջին անգամ պարտվել եմ, երբ 2018 թվականին սրան եկան իշխանության. Երկրորդ անգամ պարտվել եմ, երբ 20 թվականին մեզ արհեստական պարտության տարան այս իշխանությունները. 21 թվականին ես պարտվել եմ, երբ նորից ընտրվեցին սրանք. 22 թվականին պարտվել եմ, երբ սկսեցին մեր սահմանները զատել եւ նվիրել թուրքերին. Հիմա պարտվում եմ ամեն օր։ Ամեն օր պարտվում եմ, երբ սպանում են իմ գեներալին, հաղթած գեներալին։ Ամեն օր պարտվում եմ, երբ իմ բանտարկված են իմ գեներալները։ Ամեն օր պարտվում եմ, երբ ձեռք են բարձրացնում մեր վեհի վրա, մեր եկեղեցու վրա։ Ամեն օր պարտվում եմ, երբ հերոսացին մորն են դատում։ Ոտքի ելեք հայ ժողովուրդ։ Արցախը մենակ չէ։ Մենք բոլորս արցախցի ենք։ Մենք բոլորս հայ ենք։ Մենք բոլորս մի ժողովուրդ ենք։ Ես կոչս ուղում եմ համայն հայությանը։ Ես կոչս ուղում եմ Սփյուռքին։ Եվ ուզում եմ Արցախն իմանա, Արցախը մենակ չէ։ Մենք Արցախի հետ ենք։ Արցախը մեզ հետ։ Ես որպես հայ ազգի զավակ, ես որպես տարիքն առած մարդ պատրաստ եմ մշտապես լինել Արցախի հետ, Արցախի կողքին, միասնական մեր ժողովրդի հետ միասին։ Ոչ ոք իրավունք չունի մեզ զատելու, ոչ ոք իրավունք չունի մեզ կոտրելու։ Մեր տեսակը կոտրվողը չէ։ Հայ ազգը երբեք չի կոտրվել։ Ինչ ասում են սրանք, սուտ է, շինծու է։ Նայեք, խնդրում եմ, մեր թիկունքին Բերձորն է, Քաշաթաղն է, որը մեր ազատում է մեր Արցախից։ Մենք իրավունք չունենք թողնելու Արցախին մենակ։ Մենք պարտավոր ենք լինել Արցախի հետ ամեն օր, ամեն ժամ։ Մենք բոլորս արցախցի ենք։ Եվ մենք տեր ենք Արցախին։ Ոչ ոք իրավունք չունի Արցախը նվեր տալու։ Արցախը մերն է, մենք Արցախինը։ Մենք պատրաստ ենք զոհաբերվելու Արցախի համար։ Ոչ ոք մեզ իրավունք չունի բաժանելու։ Ես այսօրվա օրը, ես կոչ եմ ուզում ուղղել բոլորիս, նորից եմ ասում, ամբողջ հայության աշխարհի, տեր եղեք Արցախին, իրավունք չունեք Արցախ տալու ինչ որ ոչինների պատճառով։ Թուրքերը նստած են Երևանի կենտրոնում, թուրքերը մեր մեջ են, եւ դրա համար այսօր մենք բաժանումա տեղի ունեցել։ Մենք պարտավոր ենք դուրս մղել այդ թուրքերին, պարտավոր ենք տեր լինել Արցախին եւ Արցախցուն։ Շնորհակալություն բոլորիցդ։ Շնորհակալություն պարոն Մինասյան։